Մեղավորը նրանք են, ովքեր ձևավորել են մի հատ փուչիկ, դաշինք, որի անդամները պարզվեց, ոչ թե որ իրանց պայմանագրային պարտավորություններն են կատարում, այլ գնացել Ադրբեջանի հետ պլանավորում են մեր դեմ պատերազմը։ Այ դրանք են մեղավորը։ Մեղավորը նրանք են, դուրս կգանք, այդ դրանով է վախեցնում եք, լավ են կանում, մենք կորոշենք, երբ դուրս գանք, ասում ենք, պակասա եղել է տասելիքի։ Լռություն։ Հիմա կորոշենք, ինչ, բա ձեր կարծիքով հաջորդ քայլը որ, նա դա կարող է հետ գնանք, ուրիշ ճանապարհ չկա։ Հա՞։